Դինչ ով որտես էս արդեն երկրորդ վաստը որտեղ որ մենք իհարկե կտենանք թե զվերից որն է աշխատում նույնը պրինցիպի մենք իհարկե գտնում ենք ժողովրդս քարտեզի անցման մեջ այո երկրորդ մաս ռեմեջը երկու բառով թե էս քարտեզը քեզ ինչքան դուր եկավ նու հələ չեն կանցա իհարկե բայց դե նույն ճոգիր երկու բառով մանը եւ նո 8-ից 10 10-ից 10 նույն ժողովրդս իզեր դուրը պրինցիպի շատերիտը եկել էր ու ինձի օպրիկ բեղարուշկի նույն բաժանորդն էպես լավ բաժանորդ չկա էլի ճիշտով բաժանորդագրվեք որ դուք էլ դառնաք մեջ ոնց որ թմի անդամ այո մենք արդեն 50 2000 անկեղծ մնացած TV չեմ սիրում բայց 200 ենք բազանիկներ եք ճակում ես հասկանում ես բաժանորդը ինքը ոչ մի բան չի թիվ չի հասկանում ես ինքը իմ համար ժողովրդս յուրաքանչյուրը հատուկ զզգազաններ եք սենսուս պոպուշ սենս վաո նյուդիա ճիշտ է տղեկ ժողովրդը սենս նոր ծապտվեցին յանի լսվի այն էլի մոտ անջատած այդ ձենը չլսած բայց իրանք ծափին տալի նո դա Так ժողովուրդս, կոմենտներում ինձ գրել էիք, որ այստեղ մեզի Ռեյմեն ջան, որ դեր են հարցում, այդ ինձ կասես, որ խնդրեմ, Ազիզ ջան։ Ասում ա, երկրորդի մեջ էր, ասում ա, որն է բացվում դուռը։ Դե բանը, վերջում, բան իրեքտա բանալին։ Ուշա, սաղ ժողովուրդս գրել էիք, որ դեր քսեք դեպեցա, բացվում ա դուռը քեյով, այսինքն բանալի ժողովուրդս քեյը նույն բանալինա ու այդ իհարկե դանկինա ու եթե չեմ սխալվում, դաժե գցել եմ մեջը։ Հա, առաջինը, քենմետ առաջինից սկսենք էլի ղևի։ Դավայ։ Պետյա։ Առաջինը ասում է, որն է, որ Նիկը փոխում է ջեբ տակի գծիկ դառնում է գունավոր։ Իհարկե ժողովուրդս այդ ոչ խաժնա, այդ 100%։ Երկրորդը դանկինա, երրորդը դավայ մի հատիկ էլ։ Նու, դավայ ձեզ։ Ասում է գույնը կապույտ օրանջագույն, եւ որ Սփիքես, եւ որ Սփիքես ո՞նա։ Սփիքես տիպը Սփիքը խոսալնա։ Սփիքեսը եւ որ տիպը ինչ որ մի բան անում, հա, տիպը շատ մնա։ Նո։ Չորին բան անում է դառնում է դեղի օրանջագույն։ Օրանջագույն, կարա մեղուն էլնի, կստացի։ Դեղին կապուտ է, բայց դեղ ասում այդ մոմենտը չի դեզում ինձի, ինքը դեղին կապուտ։ Ժողովրդս ինչ կա դեղին կապուտ։ Դեղին կապուտ կա, կա պանդա, չէ, ֆոքս կա, ահա, նեսի կա, սկուիդ կա, թարթլ կա, զոմբի կա։ Հələ դիր, հերթով դիր։ Բայց մի պես էի 3 հատ պետք, չէ, 4 հատ է պետք, թե 3 հատ է պետք։ Հալո։ Так, ժողովուրդս, առաջինը Բեանա, ինքը չի, Բինա, Բին չեղավ, էսի չեղավ, դեղինները դրեցի, վсё։ Օկեյ, ուշքի, իսկ հիմա սաղ կդեմ, բայց ժողովես ամնակ պրիկոլիչկա են կլնի, որ ոչ մեկ չաշխատի։ Նո, տիպը էս կտխրեմ։ Այսքան ջան բան նիտը են կարի, բայց ես ձև չունեմ նիտարացնե, որտեվ հա դանկի սաղ ճիշտ տարածա։ Так, ժողովուրդս, հələ որ ոչ մի ձուն չի լինում, հեսա դաժե որ կդնենք տենենք որնա, ուժը կհասկանանք էլ էս հարցը պատասխան, որտեվ ես Minecraft-ում չգիտեմ այնպես պերսոնաժ, որ ինքը դեղին ու կապու գույնիա, բայց ինչ որ մի բան անելուց հետո իր այդ կատարվումը ինքը գազարագույնա դառնում։ Չոտը, է, նո տակոյսը։ Так, Ռեմեն ջան, չես հավատը, բայց ես սաղ ծվերը դրեցի ու ոչ մեկ չաշխատեց։ Նո առանց կատակ։ Դրա համար ժողովուրդս ես իհարկե կարաչարկեմ, որ էլի եթանք են մեր գազանես բանը, սա որտեղից որ քաշելենք այս քարտեզը, սաղ բաները նայենք ու տնանք թե ինչն ենք սխալ արել։ Ժողովուրդս անկեղծ եմ ասում, դու չես պատկերացնի ինչներ մեր մոտ սխալ։ Ռեյմենին ես մի անգամ ծասի նախ տեսիա դրեցի ու չհասցեցի ժողովուրդս վիդեոն ձեր համար ցույց տամ։ Կարիշը բացատրում եմ, որ մեր մոտ գրած էր առաջին հարցը, դա ոչ խար, երկրորդ ժողովուրդս դանկի, երրորդը պարզվեց գուարդիանն է ճոգիր, ինքը տիպը բան անելուց, ասենց եսի միջերա թողում ու ցս գազարագույնա դառնում։ Գուարդիանը էտի չգիտեմ որն է Minecraft-ը թե անկեղծ։ Ոդ Ու գիտես ինչներ խնդալ, մենք այդ զուտ դրել ենք պրոստ հայտականություններ, խաղը հենց սխալ, так что с картан саркоը մոտ էի ուշադիր չէր այդ մոմենտին։ Նյոդիա։ Так, Ռեյմեն ջան, ստե մեր մոտ օ ջաջե պետեն շուտ հարցեր կամ պատրաստես ես քեզ իրանք ասեմ, թե չէ։ Հա, ես մոբեր ունեմ։ Ահա, դու օքեյ ուշքին, ու կարդամ ուրեմն առաջին հարցը։ Так, առաջին հարցը։ Մի խոսքով, առաջինը ասում է ինքը ինչ որ ջրային արքա է, արքայության մեջ է ճոգիր, ապրում ընդեղ ինքը, ոչմ եզա։ Նյուդիա, դի որն արի մջոնս շու։ Ըստ քեզ։ Դանկե է։ Դա։ Ջրի մեջ է։ Դանկե է, նորմալ։ Թիլեյջեր։ Արա ջրի մեջ։ Ջրի մեջ, так, ժողովուրդը ջրի մեջ, ակսալո։ Ջրի մեջ ինքը չէ, ջրի մեջ կարա գիտես ով լինի։ Glowsquid։ Ну, опять же, ремечь ինչքան կա, հələ որ հանի։ Էս մի քիչ աննորմալ հարց է, այն իմաստով ժողովրդս ես ինքս Minecraft-ում չգիտեմ որ մոբն է։ Մեխանիկա կփորձենք։ Իսկ էսի ասում եմ, villagers are afraid of him. IT villager, villager-ն է։ His horses are too big. Իշ բաները horses, իբա ձը, նո, ձերը շատ մե, օ։ Իրանք վախենում են բանից։ Ռազմանիկների են զինա։ Ա, villager։ Արա villager-ը դի յուղացինը, ռազմանիկ։ Villager, villager։ Նո, թեկուս։ Թե villager չէ։ Լավ, ոչ։ Так, it's such a cute animal.
Արի դու նորմալ ես այանդու։ Դրի փլեջեր է հա։ Մի ոնց լեջեր ու դրի եղավ։ Փլեջեր։ Հա փլեջերը ճիշտ է, չասեցի ժողովրդս, ասեմ նո, այն վերջի հարցը ճիշտն է, նո, էլի ոչ խարժներ կարոջի։ Ասում եմ որ անունը ես հարցեր ունեմ։ Գնաբար դառնամ։ Ես ճիշտ ու ժողովրդս։ Ասում է ռեգիստեր։ Չէ՞, այդ Minecraft-ում ռազրաբոչիկա։ Ով զրի համար Minecraft-ը ինչ որ միտեղ ինչ որ բաներ է ստեղծե։ Ու երբ որ ոչխարին վերցնես, իր անունը այն բանով անուն դնելիքով, նա կաբանի դեժ գոյատեման մեջ կարես փորձես։ Դնես J E B ու վсё, այդքան բան։ Ոչխարին տա ժողովրդս, ինքը գնաբար կդառնա վերջնի գույները կփոխի։ What act what այդպես ֆակտեր Minecraft-ի մասին։ Ահա, սա, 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 սա։ Ստասմա վերջի 3 տարը բացումա դու ռեֆերի։ Է, դանկի։ Դանկի ամեն։ Էսքան նույն բաները կտտու։ Ասումա։ Ասումա so long nerds։ Nerds։ So long nerds։ Երկար։ No nerds է դի ժողովուրդս, ինքը ոնց որ ասումա կարանի բան տիպը, ասենց գյուղացի օտ էլի տիպ ճոգին եմ ծաղիկ մախիկ կա նշակում, ես ինչ անում։ Նույնը տիպը so long nerds։ Կաո villager-ն է։ Ну по факту կարալնի։ Նույնը, давай փորձենք villager-ի ձուն։ Էդի երկրորդն է։ Villager-ի ձուն։ Նույնը, ոնց որ ժողովրդս villager-ը ջուր չկա։ Իսկ լավ villager-ը դի բանն էլի գյուղացին է ճոկիր։ Նույնը, так, խոպա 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 խոպա։ Ապա չկա villager, չո։ Villager չկա։ Okay, լավ, էդի հելովը բաց կթողենք։ Դու ասա, դու ասում, դու ասում, ես ասա։ Այսինքն։ Մյուսը ասում է Ասաց միջով վրեմին ասում է ժողովտը։ Վերի։ Ինչ ասա, լավ դու ասա։ Ասա, ասա, չէ։ Ժողովտը ասա ժողովտը ոչ մարանաս, բա լայքը դնես ու բաժ ժողովտագրվես ալիքին, որովհետև ինչ-ոնց ասեմ քեզ, ես հավես քարտեզներ գծնել նկարել, ինքը այդքան էլ էս չի։ Ավո, ճոգի գտնել ահավոր դժվար։ Ասացի իմ բարսիկներին շատ thank you, իրենք լիք քարտեզներ են սարքում ու եթե չգիտես 19:00-ին ամեն շաբաթը ես քարտեզի անցում եմ, նո, ստրիմում քարտեզ եմ անցնում, դա չտող կարաս դեսամբայով բոմբաստիկացնի, չնայած նաև բաժանորդ գրելակին շուտով 53000։ What the fuck dude։ Ասա։ Ասումա հաջորդ ասումա։ Շատ բան, ստիլնի բան, գլխարկը շլեն։ Ու շատ գեղեցիկ կենթանի։ Շատ գեղեցիկ շլեմ։ Так, օքեյ, ոչ կի։ Շալկեր, ինքը շլեմ ունի, по факту ունի, դնում եմ ինվենտարս։ Գաստ, գաստը չունի։ Puffer fish, ինքը ժողովուրդս բանն է, ճիշունից է, ինքը չունի։ Skeleton, no, չունի։ Zoglin, հաստատ չունի։ Բինջոուտը չունի, չիկնը չունի, ստրեյդեր, այսի չգիտեմ ինչ անգերտ, ու սպայդեր, կակպի սարդը, շիտ չունի գլխին, այսքան բան, դիտ գլխարկել ինչ որ միտեղ, սպայդ, այս չգիտեմ ինչ է, դրա մեղ նավսյակի կմերծենք ոտս, ու դե, պիլիջեր, պիլիջեր գլխակ ունի, նավսյակի կվերծենք ոտս, քուն չունի ժողովուրդս, ակսալոտելը չունի, պիգը չունի, զոմբի նույնպես չունի, շիպը նույնպես չունի, բաթը, էդի բաննա, չղջիկը, ինքնեն չունի, glow inknel I'll just glow squid squid ah squid nara esi che yes look squid eti banda no asminok kak bi vot ektot zombie feed jotas es zombie feed yet ozuni khod khoza glkhi chit du anormal es ara karyan karyan akhber karyana yes sense esa nay tsakh kartvem jogetsi ah kara de yerortë yegrortë yerortë երրորդը մի բան դիրել է։ Մի բան դնեմ երրորդին, զզզ էտի։ Так, չէ, երրորդը ի՞նչ է ասում։ Random ի՞նչ ասում, բայց երրորդը։ Ասում է so long nerds։ So long nerds։ Ժողովրդս nerds-ը ինքը ոնց որ ասացի, թարգմանում կամ ծաղիկ, ծաղիկի մասնագետ էլի է, շատ բան չոր։ Նու ծաղիկը բնություն ինքը, բայց Minecraft-ում տես բան մենակ villager։ Բան, ոչխար բնության մասնագետ, այնց բան նորմալ է։ Կով, կով, կով։ Սպասի։ Так, так, նո։ Pigdir pig խոզ։ Չէ, ծաղ դրեցի, ոչ մեկ չեղավ։ Աշկիս էլի։ Ապա երրորդն է խոզը։ Երրորդն է խոզը։ Այսքան խոզը։ Հա։ Խոզ պրոստը։ Pig, pig։ Երրորդը pig-ն է։ Դանյու։ Երրորդը pig-ը չի։ Դաժե սենց չի։ Դանյու ջաջա, խափում ես։ Ոնցա։ Ապա պրոստը խոզի տեղեր է խառնի։ Բայց ոնց անցանք լուրջ եմ ասում թե ջոգեցի։ Ладно, ապա։ Արի, դե օկնի ինձ։ Ձեզը պիցա, դավայ, նո։ Ատի պագեմ գտ, ես պտե այստելնի։ Ա, ծիպ սխալ աշտա պարը, ա, նո, ուտը սլնում ատենց, օքեյ, նո, դավայ, ասա։ Ինթա ասում, ասում աստե օրանջվի գնով կա, չեմ սխմելու, չեմ սխմելու։ Հեծ է դը լավ դը սխմի, սխմի է նորմալ բացվեն։ Եսի բացվում է այն դի բան, ես բացի։
Ես պետք է։ Ահա, всё, давай, shift-ով անցի, էսկոմ անի, դա ծարի։ Ես բացեցի դա։ Չո, փակեցի աջով։ Փակ, բացի։ Всё, давай։ А բայց պետք է բան անեմ։ Վերջում պետք է էսի։ Սպասի, այտենց։ Ահա, այս պետք է անենք, որ բաց մնա ժողովրդս։ Так, հելա վերև այզիս։ Խոպա, իչաներ քեվա պերջան։ Ես էլա։ Դավ կանաչ կարամ բացեմ։ Խո, хорошо. Իչա։ Դակոյ նորովիցը։ Давай. Մանուշակագույն։ Որտե՞ղ է մանուշակա։ Ես ոնց ասնեմ։ Չո։ What? Ես ոնց պետք է ասնեմ։ Ահա մանուշա։ Դու էնի պետք է բացես։ Բայց ի՞նչ ոնց բացեմ ես։ Շուտ հետ այդ քիրես։ Գիտես։ Էդի պետք է սպասի ասեմ։ Հետա նա էտա կպոլի բան կա մանուշակա։ Դե պետք է բացեմ դու այդ դրաս էն մի կոմ։ Չո, իջնեմ ներքև։ Օ, էլի ժողովուրդս իրո քիջնեմ ներքև։ Դեղին բացի այսիս։ Դեղ, այո, դեղին աչ գիտեմ։ Երի փոքր է։ Կողային ամենասկիզբը կա։ Այդ օֆիս ճիշտ։ Ահ, վախ, մենք բացերը լս դղճումը։ Դե մանուշակագույն բացի էլի։ Որը ժողովուրդը շատ է տալի, է ծածկի։ Սա ես ձվերը չգիտեմ ոնց մոտս մնաց, ես մեկ, ահ, կորավ ինքնին։ Նո, դավայ մանուշակագույն պեծը։ Ասի։ Օպա։ Ո՞, спасибо большое։ Всё, հիմա էլ դիպտից բացես, բացի։ Այս հավը որ դուց է։ Всё, լավ վերև։ Ոչ մեկ չի ճոգում։ Տաքս։ Ռոզվին, բացի։ Ապրիես, ես էլ ես բացեցի։ Ես իզիչներ։ Օ, արի ես ուտեչկա, չը։ Օպա։ Ինչ պիտի անենք։ Հեսա խոզ ունենք դեպի։ Խոզով պիտի անցնենք։ Ստեկնոպ կա ունեմ, որ սխպեմ, այս խոզի դուռը բացվի։ Խոզի դուռը բացվի։ Ապա խոզը չունեմ։ Կոմոտ ամենակ, այստեղ բայց չեքփոինտ ունեմ ես միշտ։ Ինստումա չունեմ տղավարի խոզ։ Ա պտի ես բերեմ, ստե աշկից դու եկանես այդ խոզը։ Էսա նա իստե փակա։ Ու պտի բերենք ժողովուրդս, էս բանի մոտ սենց անենք, հետո ստեի ստանենք դո կինոյ ապել, բացի։ Բացի խոզուկին։ Մատե ոնց եմ գալի։ Նույնիսկ կարի դա ճանապարհուն մտածեի նոր գեր։ Այտենց արի, արի ազիս։ Օպա։ Բարև խոզուկս, արի մոտս գազան։ Տաքս դու ուրեմն արիստե։ Սենց են գետում։ Բալես, արի։ Thanks, hopa, hopa, Ariazis. Այսինքն, ալո, ժողովրդս էս խոսը շատ խելացի է։ Thanks, hopa, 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 Ari, Ariaper ջան։ Օբի տղավարի էս ի՞նչ խելացի խոսը։ Էսի խոս չէ, էսի։ Դու բերի հասցրի։ Ըստե, վсё, հիմա պետք է բերեմ քեզ կոմ։ Արի շտուպիկ, արա կնոպկա ենք սխվում։ Էդի, էդ ի՞նչ եղավ կոմ։ Արա կնոպկին եմ սխվում, որ տանես եմ ոսկեգույն բանի մոտ, տղա ջան։ Դու պետք է տանես ջոգեր։ Thanks. Ժողովրդս, լավ, այդքան է դժվար չի, հա։ Մի անգամից ասեցիք, ո՞, ես ի՞նչ դժվար է, բան, ժողովրդս։ Հենց այ մոտ է հայտվափլի տա։ Լուրջ, վայ, լավա։ Արի, thanks. Դեպե։ Հոպա, հոպա։ Արի, արի։ Տարավ խոզիս։ Okay. Ինձ նա հետաքրքիր գիտես ի՞նչ, նա ամեն լեվելը ժողովրդս ուրեք, եսեք անցնելուց ինձի խնձոր է տալիս։ Ես իհարկե չգիտեմ բաբշե խնձոր ինչի մասին, ա ու վախի է, բայց ո՞նց է հետաքրքիր։ Օ, բարև, ապեջան։ Ոյ, ի՞նչ է։ Так, ես ի՞նչ ասում։ Elder, եպե, Elder Jack's house, Elder Jack-ի ժողովրդը տունն է։ Okay. Elder Jack. Hello, dude. Oh! Ա, չո։ Լուրջ ես խոսում։ Լայան գնա։ Հոլո։ Բայց դանք է, ի՞նչ չկա։ Так, спроси։ Ուտած բան ունեմ, ես է ուտած ունեմ։ Так, спроси։ Տարածությունը մի հատ քննարկենք։ Օ, ստու ներքև ինչ-որ բան կարիքար թալը։ Made with love by light and Kergesh, Kergesha. Ես չգիտեմ ճիշտ ասեմ։ Kergesh ինչ են ճանաչում։ Ուվատ բան ասեն։ Չգիտեմ։ Բայց արեք ես ասեմ, ժողովուրդս։ Ինչ ասեմ։ Ասեմ որ։ Դե ի՞նչ ասեմ։ Ես ճոգի ինչ կարծացի դրա համար կախեց մոտս։ Ասա։ Я не знаю, брат. Это вот Porsche, брат. А ты ինքը ճոգի կային մեզ վրան։ Ջարդու եմ, չի ջարդու։ Ես ջարդու։ Վա, քես արա խփում, մի խփե աննորմալ։ Սպասեք ժողովուրդս, տունը ուտած բան ունես, դու ունես։ Դա ունեմ։ Նո, по факту ունեմ։ Ժողովուրդս, так что остах գրած էս լով, եսի մինչ եսին ոնց, ես вообще չգիտեմ ինչա նշանակում անկեղծ։ Вот. Elder Jack House։ Вот, բայց ես կասեմ դեզի, որ գիտես ինչ, ախպեր ջան, ժողովուրդս ինձ այնքան հետաքրքիր թե ինչա նշանակում էս բանը։ Made with love by lighter and Kargasha։ Ես գնացի poisk տվեց ու գիտես ինչ անշակում։ Արի ռեմի ջան, քեզ էլ պատմեմ, որ մութ չմնա ոչ մեկից մոտ, արի այստեղ։ Նայ, ավստրիական ժողովուրդս էս Elder Jack-ը ուներ իր ֆիրման, ինչ որ տրակտորների եւ բաների, ու այստեղ իր մասին է ոչմ ասում, ինքը ասում է, որ սա սիրում է, այս սիրով քարտեզը նրա կողմից, так что էս քարտեզը անցանք մենք իր ինչ որ բարի տրակտորիստի ժողովուրդս կողմից։ Նո, իր նկար
վեր տրակտորով էր դրա համար։ Բայց եթե վերջ չի։ Ոնց վերջ չի։ Իսկ սրանք հա։ Նու փո ֆակտո պետք է վերջեն, պետք է սրանք տանք ու սխմենք, վերցնենք ու այդքան, ասած միջով հետ մենք ժողովրդս։ Ես քեզ կուզեմ ասեմ, որ դու անպայման դնես քայ լայքն ու բաժանորդագրվես։ Եթե այդ վիդեոյի տակ հավաքենք լիք լայքեր, մենք ավելի երկար ու հետաքրքիր քարտեզ կգտնենք։ Ուտ, խոսես էլ երկար են, որ սա պրիվետ կոնեչն է։ Ուտ, ու մյուս անգամ անպայման դա դեր կանցնենք, так что չմոռաս քո լայք դնես ու բաժանորդագրվես։ Արի ղևի, թրանկապես։ Ой, ես այդ օպե քարտը զմեցտեն, thanks for playing։ Thank for playing, ասում եմ։ Ես խաղալու համար ժողովրդ։ Սփիկ մեզի դրեց ու the map was The map was made by Lated in Karkasha։ Ձո քարտը սարքեն ժողովրդս լեյ այդ անունը Late Gerrer ինչ է չասի քարտը։ Մեկ է Karkasha-ն ենք լյանը ուժը անգիր գիտենք։ Օտո։ Օրիա, նայս ախ բաները ստեկա շանդոլիզը։ Որիսի խառնա սարքած էս քարտը զնե։ Ով որտե հասրը կնոպկի կանը։ Կոմանդնի բլոկները դրելա։ Իթի օ անկապ ապես այն բանը լելու է։ Ինչ է դու։ Այ, բաբախ։ Բաբախ, հաստա։ Explode you think։ Նա դժվար, դժվար։ Կոմենտ շուտ եմ ժողովրդս անկեղծ ասած, սեմ պրվետ տակ շտո հələ որ եթում ենք այս մեր պոեզնը նրանցած ճանապարհների յուդիականիչն է։ Ներավից եմ այնտեղ գոյ։ Ո՞ն տակ դուդ։ Տաքս, ահա հասնում ենք օպեր հինը ինչ որ բան եմ տեսնում։ Նու, պրոստ ինչ որ տախտակ, նու, ոնց ասես, ժոր։ Դատարկտեղ որտեղ պետք է նստենք, կայնենք, չոթը, ոչ մի հասնենք տեղ։ Օ, հիսա։ Օ, հիսա։ Now you can explode the map, lol։ Ահա։ Ասման այս կիմա կուսես դու կմպսնես քարտեզը։ Կանակ սխմենք տնտեի վրա ժողովրդը։ Չո։ Ա, վսյո, հասանք ստե գեմոդ մեկ ստացանք լուրջ եմ ասում։ Ժողովրդս նու փո ֆակտու կարանք քարտեզը կմպսնենք, ի՞նչ ասի Ռեյմոն։ Նու ես սիրում եմ դս կայֆեր կայֆեր։ Էլա։ Օդ, դավայ դու տեղ ընանք, ես ստեղ ընանք, ու ժողովրդս։ Պետրոկը ես։ Պետրոկը։ Պետրոկը ոչի դրակ։ Նու դե Ռեյմոն չեմ տալ։ Ահ, սորո դսես։ Քարտը ցանցակ վերջմեջ ուտես, քարտեզից բան չենք թողել։ Այդ տխուրական ինչն է։ Տաքս, այսպես կողքերով շարում ենք։ Գրի կոմենտ եմ կուզես դուք դրակացնել այս քարտը։ Ապես կուզես գիտես ինչի համար էս քարտեզը դրակացնել։ Այդ իրանց անդորվալ քվեստերի են ձայներով։ Այդ որտենս է նորմալ չկարացանք ջոգինգին, երկերի մուզիկաների բան էլի։ Նյույա, օ տաք դուդ։ Ջավայ, դնում ես։ Լցիլա չգամ քսնես, լցի չգամ քսնես։ Պասի։ Դովը։ Որը ես էս կամը սախ շարեցի շանդալիզը։ Դենս ստեն սախ կմփալու է, բայց թե տակինը մնալու է ասցիս։ Ո, այնայինա շարում ենք շանդալիզը։ Թույն։ Բան չի մնաց ապեր ինձի։ Մի քանի հատիկ մնաց։ Պասի։ Որը ինչ ես անում ուտե։ Պասի, անկարծ բան չի։ Ինչ ես անում։ Ես նկատում եմ այն իմաստով բան, որ ինքը ինչ որ բան սաճկում է։ Ո՞նց ասեմ, ես դեռ մալիք։ Ես նայեմ, տաքս, հոպա, բանջում։ Որի մեծտե նայե պրոստը ջոգեր, ամեն կամատն։ Եթե չէ, եթե ասենք օրինակ էս ես սենց եմ, վսյո, էս քարտեզը լրիվ փչացած ժողովրդս։ Նո, էդի դժվար, որովհետև հիմնականում էս կամատն բլոկներ դնում են զայնային էֆեկտների համար, կամ ինչ-որ տեքստ որ գրվի, ոտակ դոտ, որտեվ իրանք ինչ-որ բան են, էլի։ Նո, առաջ մոզգե ես կամատն բլոկներից, հիմա կակբինի այդ պրոտոնիկ։ Նույնիա։ Օ Ջեքի տունը, լավ է Ջեքին ձեր չեմ տա ժողովուրդը, Ջեք լա, նո լավ, ես մի հատ կմնա։ Ես կարևոր բան եմ շինում։ Նո, դավայ ձեզ, նո, հեսա գայցեմ, հատ սխփեմ։ Всё, դավայ։ Չէ, լեկայնի, կայնի, կայնի։ Սխփում է։ Պասի, մի վարքան, երկու բա, երկու մի վարքան։ Ժողովը կասնի լայք դնի։ Ախպերի։ Հա, դուք լայք դնեք։ Կասնեք ախպեր, մի, մի ալարիկ։ Իշեք բաժանորդագրվեք, դաժե եթե ձեր երախոսը բաժանորդագրվել եք, դա տանեցի քի երախոսը բանա ջոգեր, մոդա։ Օպակ դուք։ Հա, всё, նո, սխմում եմ։ Ե։ Պաս, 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 մի վարքան, մի վարքան էլ։ Ուրիշ մեկ վարքան։ Ես տնատեմ շարում, մի վարքան։ Տնատը չես շամփիոն, ստանում եմ որդու ինչ որ բան է սարքում։ Դերդը չեմ ասի, ինչ դու ինքը կտենան, նո, իսկ հերիքա։ Всё, սխմեցի ես։ Բու, յաց յաց չէ։ Դեն սախ կգեմ, հա։ Դավա։ Գնաց ապա։ Ստեյցտե։ Հայ, սա կոմպս կախի։ Նո, դժվար կոմպը կախի նենց, հա։ Այս սենսը։ Նու նայ, որ իրանք մոտիկ չի դրած, ինքը սենց է, դրա համար ժողովուրդս մենք չոթը սենց կանենք իրան, որ ավելի գժանոց լինի։ Օ, վսյո, եկա ձեզը պիցա։ Ահա։ Հոփ, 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 հոփ։ Ու այն կոմից էս սախ դուելդի։ Ահա, վսյո։ Ну ярке си ин картезների չի որ սս մի արդիքս սս բանանը սողքումը ու դասի չիստը զակավ եկեք տենք լավ ռեմենը ժողովրդս ինչ ասա արքել այնտեղ ու նո քարտեզը չկայացան գմփսնենք այո նյու դիաբրը դեն չիքի տաքս որջո բայց այստեղ կարանք չոթը արի գմփտրա ոյս ինչա տաք շաբրա
Չո, ինչու՞ տեղ տպարեց ինձ։ Ոսքից տպարեց։ Ինձ է տպարեց, լուրջ է ասում։ Չանդուլիս ջոկի չես։ Քարտեզին ուզում ենք վայտենք ժողովրդից, ինքը հիշեց որ մեզ կարա տպանի։ Նու պրիվետ։ Տաքս։ Եվ բոմապես դրեցի։ Եվ ժողովուրդը սարի տեսնենք թե Ռեյմոնը ինչ է սարքել։ Սա գտած։ Այսինչ է։ Այսինչ է։ Բացա։ Վրազած է չասցրի։ Վրազած է։ Դա պեջ գրում։ Հա՞։ Թե դարսի կեջ գրում։ Որ մեկ թե դարքսա կեջ գրում։ Dark Pay։ Նա ժողովուրդս պատկերացրի այստեղ Dark Pay-ը կլինի։ Ուզած գիտես Dark Pay-ը որ դա Dark Pay կարապսուտես ու քո ուզած խաղերում դոնատներ առնես։ Լյուբոյ ակցիաներ, լյուբոյ հետաքրքիր բաներ, Minecraft, Crystal X, Brawl Stars, Stand of Fire, Free Fire, PUBG, ինչ ուզում ես ժողովուրդս կարաս մտնես դա առաջին։ Մաչելյա, երկրորդ, անվտանգ, երրորդ, շատ ապահով ժողովուրդս։ Օտակտոտ, արագ, ապահով ու մաչելի։ Նյոյա։ Սո, մերսի քեզ դիտման համար, ուզում եմ կանդպենք քո հետ մեր հաջորդ քարտեզի անցման վիդեոյում։